Ամեն հինգշաբթի այս ընթացքում մենք, գիտեք, ծանր փորձության շրջան ենք ապրում։ Մենք թեմի քահանաներով, Հայր Սուրբի գլխավորությամբ հավաքվում ենք մեր թեմի սրբավայրերից մեկում եւ աղոթք ենք բարձրացնում առ Աստված։ Հիմա նամանավանդ աղոթքը մեզ շատ պետք է եւ մեզ զորացնում է։ Մենք աղոթում ենք մեր առաջնորդ Սրբազանի համար, Մկրտիչ Սրբազանի համար, մենք աղոթում ենք մեր եղբոր Տեր Գարեգինի համար։ Տեսեք, այսօր պատահական չէ, որ մենք քահանաներս ընտրել ենք այս վայրը, Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցին, որտեղ գիտեք բոլորդ, որ ծառայում է մեր եղբայրը Տեր Գարեգինը, եւ վստահ եմ իր ծառայությունը հետագայում եւս պիտի շարունակի։ Եւ այսօր մենք խորհրդանշական է, որ այստեղ ենք հավաքվել եւ աղոթք ենք բարձրացնելու առ Աստված, որպեսզի այս փորձությունը շուտ անցնի, մենք հաղթահարենք, եւ մենք ուզում ենք մի բան, որպեսզի կարողանանք նորից բնականոն կյանքով ապրել, նորից առանց փոթորկված հոգիների եւ առանց փոթորկված մտքի շարունակել մեր բնականոն հոգեւոր ու ծառայական կյանքը։ Եւ մենք Մայր Աթոռի բոլոր որոշումները հարգում ենք եւ ընդունում ենք։ Իսկ Արագածոտնի թեմում, ես կասեմ, տիրում է եղբայրական սիրո մթնոլորտ, եւ բազմիցս ասել եմ, տիրում է եղբայր, եղբայր եւ հայր, եղբայր, հայր, զաւակ հարաբերության վրա հիմնված կյանք։ Եւ այսօր էլ այս աղոթքը դրա վառ վկայությունն է։ Եւ ժողովուրդը, եւ մենք հոգեւորականներս եղբայրական սիրո վրա հիմնված շարունակում ենք մեր հոգեւոր ծառայությունը։ Եւ սպասում ենք, որ այդ հոգեւոր ծառայությանը կմիանան մեր հոգեւոր հայրերը եւ եղբայրները, ովքեր այսօր անազատության մեջ են։ Տեսեք, եկեղեցին մշտապես մի բան է ասում, որ պետք չէ պառակտվել։ Եկեղեցին միշտ միավորող է եղել, է եւ պիտի լինի։ Սա արհեստածին բան է, որ մեր եւ ձեր ժողովուրդ են ասում, այդպիսի բան չկա։ Մենք միշտ հոգեւորականներս ասում ենք, բոլորն էլ մեր հավատացյալներն են, բոլորն էլ մեր զաւակները, եղբայրներն ու քույրերն են ի Քրիստոս։ Թե ինչի համար են դա ասում, ես չգիտեմ։ Մենք համենայն դեպս չենք բաժանում, մենք չենք ատում ոչ մեկի, որովհետև մենք հիմնված ենք, հիմնվում ենք այն մտածելակերպի վրա, որ եկեղեցին ոչ թե ատում է, մերժում է մեղավորին, այլ ատում է եւ մերժում է մեղքը։ Ուրեմն չկա բաժանում, դա արհեստածին է, եւ մենք ասում ենք, բոլորն էլ հայ են, քրիստոնյա են ու բոլորն էլ մեր զաւակներն են։ Մենք խնդրում ենք այն մարդկանց, ովքեր այս ընթացքում փոթորկվել են եւ փնտրտուքի մեջ են եւ չգիտեն, այդպիսի մարդիկ կան, չգիտեն պատարագի գնան, թե չգնան։ Մենք հստակ ասում ենք, որ եկեղեցու դռները բաց են ձեզ համար, ամենտեղ պատարագներ մատուցվում են, ամենտեղ աղոթքներ արվում են եւ մոտեցեք ձեր հոգեւորականներին, գնացեք պատարագների եւ աղոթեք ամբողջ ազգի համար ու ամբողջ աշխարհի համար։ Հովհաննավանքի վերաբերյալ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը իր վերաբերմունքն արտահայտել է եւ մենք այդ վերաբերմունքը բնականաբար կիսում ենք։ Հիմա Թալինի Սուրբ Աստվածածին եկեղեցում պիտի արարողություն լինի։ Ես ապագայի մասին ոչինչ ասել չեմ կարող, ես ներկայի մասին կարող եմ ասել, իսկ ներկան միշտ մեզ հույս է տալիս, հուսադրում է, եւ ներկան մի բան է մեզ ասում, որ մեր ժողովուրդը համախմբված է, որ մեր հավատացյալները միատեղ, միասիրտ աղոթք են անում, ինչի առհավատչյան, ինչպես քիչ առաջ ասացի, այսօրվա այս Սուրբ Եկեղեցում մեր աղոթքն է։ Եվ նորից պիտի շեշտենք, որ մենք հավատացյալներս, մանավանդ հոգևորականներս, գիտենք մի բառ, որ կոչվում է փորձություն։ Ես բազմիցս ասել եմ եւ ասել եմ նաեւ, որ փորձությունը պիտի ավարտվի։ Իսկ փորձությունը ավարտվելուց հետո էլ ավելի զորացած եւ էլ ավելի ուժեղացած պիտի շարունակենք մեր հոգևոր կյանքը։